Ապրիլի 8-ին Երևանի վարչական տարածքում կողոպուտ էր կատարվել։ Ժամը 1-ի սահմաններում երկու երիտասարդ տեխնիկական միջոցների գործադրմամբ բացել էին Այվազովսկու փողոցում տեղադրված սրճեփ սարքի դուռը։ Հարևանությամբ գործող ավտոլվացման կետի պահակը նկատել էր նրանց, փորձել էր կանխել։ Երիտասարդներից մեկը սրճեփ սարքի մետաղադրամների դատար կարգով խփել էր նրա գլխին, բաց այդ հափշտակել էին մետաղադրամներով լի մյուս արկղը և դիմել փախուստի։ Դեպքից րոպեներ անց ոստիկանության Երևանու բաժնում օպերատիվ կառավարման կենտրոն ունիցա հազանգ ստացվեց։ Հերթապահ խումբը մեկնեց Այվազովսկու փողոց։ Իրավապահներն ուսումնասիրեցին դեպքի վայրը, զրուցեցին պահակի հետ։ Դուժողը մոտավոր նկարագրեց, թե կասկածյալներն ինչ տարիքի են, ինչ կազմվածքի։ Սակայն երիտասարդների արտաքին նկարագիրը պարզելը բացահայտման համար քիչ էր։ Անհրաժեշտ էր ճշտել անձնական տվյալները, գտնվելու վայրը և, որ ամենակարևորն էր, հայտնաբերել նրանց։ Որոնողական աշխատանքները շարունակվեցին։ Անհայտ անձանց ինքնությունը պարզելու, նրանց և գողոնը հայտնաբերելու ուղղությամբ քրեական հետախույզները ավալուն միջոցառումներ ձեռնարկեցին, կողմնորոշումներ ուղարկվեցին ոստիկանության մյուս ստորաբաժանումներ և հետևողական աշխատանքի շնորհիվ դեպքի օրեր անց կասկածյալները հայտնաբերվեցին։ Համագործակցելով ոստիկանության Երևան քաղաքի վարչության և կենտրոնական բաժնի ծառայողների հետ, տեղեկություններ ստացանք, որ կողոպուտը հնարավոր է կատարած լինեն Իսակով փողոցի 24 և 25-ամյա երկու երիտասարդներ։ Ապրիլի 13-ին երկուսին էլ բերման ենթարկեցին ոստիկանության Երևանու բաժին։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ, հանգամանքները պարզվում են, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ապրիլի 12-ին ոստիկանության Շենգավիթի բաժնում բնակարանային գողության վերաբերյալ հաղորդում ստացվեց։ Տեխնիկական միջոցների գործադրմամբ բացել էին Նոր Խարբերդի մի առանձնատան պատուհանն ու գողացել հեռուստացույց, պլանշետ և այլ իրեր, պատճառելով 500,000 դրամից ավելի վնաս։ Դեպքի արդիվ տարածքային քնչական բաժնում քրեական գործ հարուցվեց, որի շրջանակներում Շենգավիթի ոստիկանները ձեռնարկեցին օպերատիվ հետախուզական միջոցառումներ, հանցագործությունը թարմ հետքերով բացահայտելու և գողոնը հայտնաբերելու ուղղությամբ։ Բացահայտման միջոցառումներին միացան ոստիկանության Արարատի մարզային վարչության և Մասիսի բաժնի քրեական հետախույզները։ Համատեղ աշխատանքի շնորհիվ փաստական տվյալներ ձեռք բերվեցին, որ բնակարանային գողությունը կատարել են Նոր Խարբերդում բնակվող 3 երիտասարդ։ Նույն օպերատիվությամբ քրեական հետախույզները հայտնաբերեցին կասկածվողներին ու բերման ենթարկեցին ոստիկանության Շենգավիթի բաժին։ Նրանք ներկայացվեցին դեպքի նախաքննությունը վարող մարմնին հարցաքննության։ Կասկածվողներից երկուսը ձերբակալվեցին, մեկը ստորագրությամբ բաց թողնվեց։ Հետագա օպերատիվ հետախուզական միջոցառումների և քնչական գործողությունների արդյունքում փաստական տվյալներ ձեռք բերվեցին, որ բացի վերը նշված բնակարանային գողությունից, նրանք մարտ ամսին դարձյալ տեխնիկական միջոցների գործադրմամբ բացել էին Նոր Խարբերդի առանձնատներից մեկի պատուհանն ու կենցաղային տեխնիկա գողացել։ Ձերբակալվածներից մեկի խուզարկությամբ հայտնաբերվել է հափշտակված պլանշետը։ Գողոնի մնացած մասը հայտնաբերելու ուղղությամբ միջոցառումները շարունակվում են, կատարվում է նախաքննություն։ Ապրիլի 12-ին ժամը 21:35-ին հիվանդանոցից ոստիկանության Կումայրիի բաժնում հաղորդում էր ստացվել, որ աճազդրի կտրած ծակած թափանցող վեր կախտորոշմամբ բուժօգնությանը տեղափոխվել 21-ամյա մի երիտասարդ։ Հիվանդանոց մեկնած ոստիկանության ծառայողները պարզել են, որ ժամը 21-ի սահմաններում Գյումրիի Մուսայելյան փողոցում ծակած վիճաբանության ժամանակ անհայտ անձը դանակահարել էր տուժածին։ Ըստ բժշկի երիտասարդի վիճակի չէր բացատրություն տալու։ Կումայրիի բաժնի քրեական հետախույզները ձեռնարկած օպերատիվ հետ հուզական միջոցառումների արդյունքում պարզեցին քաղաքացուն մարմնական վնասվածք պատճառած անձի ինքնությունը։ Բացատրական աշխատանքի շնորհիվ ապրիլի 13-ին ժամ 8:30-ին գյումրեցի 22-ամյա երիտասարդը ներկայացավ բաժին և հայտնեց, որ վիճաբանության ժամանակ գրպանի ծալովի դանակով խփել և վնասվածքը պատճառել է ինքը։ Ձեռնարկվում են միջոցառումներ դանակը հայտնաբերելու ուղղությամբ, քննությունը շարունակվում է։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի ապրիլի 14-ից 15-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 63 դեպք, որից 3-ը նախկինում կատարված։ Մասնավորապես անձնական ունեցվածքի գողության 20, մարմնական վնասվածք հասցնելու 10, խարդախության և պաշտոնյական լիազորությունների չարաշահման 4-ական, ապօրինի ծառահատման ու իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնության 3-ական, խուլիգանության, թմրամիջոցի հայտնաբերման և ծեծի 2-ական,
երկուական, բռնաբարության կամ բռնաբարության փորձի, պետական հասարակական ունեցվածքի գողության, բնակարանային գողության, յուրացման կամ վատնման հարկերից խուսափելու, համակարգչային հանցագործության, հոգեմետ նյութեր հաշվառելու կանոններ խախտելու, ընտանեկան բռնության, ինքնիրավչության ու պորնոգրաֆական նյութեր տարածելու մեկական դեպք, հայտնաբերվել է երկու հետախուզվող, գրանցվել է զենքզինամթերքի կամավոր հանձնման մեկ դեպք. Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 3 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում հանրապետությունը մարզանագրվել է ճանապարհատրանսպորտային 9 պատահար, ինչ հետևանքով 2 մարդ զոհվել է, 14-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ոստիկանության կենտրոնական բաժնում տեղեկություններ էին ստացվել, որ Աջեմյան փողոցի 50-ամյա մի բնակիչ վարչական տարածքում գողություններ է անում։ Ձեռք բերված տեղեկությունների իսկությունը ստուգելուց հետո ապրիլի 9-ին ժամը 17-ի սահմաններում կասկածվողը Սայաթնովայի Պողոտայի և Նալբանդյան փողոցի խաչմերուկից բերման ենթարկվեց ոստիկանության կենտրոնական բաժին։ Պարզվել է, որ նա մարտ ամսին Մաշտոցի Պողոտայում գտնվող 2 ընկերությունների սրահներից համակարգիչներ է գողացել։ Նախորդ տարվա դեկտեմբերին Հյուսիսային Պողոտայի մի շենքից էլեկտրա սողոց։ Հունվար ամսին բացել էր Տերյան փողոցի խանութներից մեկի դուռը, բայց ինչ-ինչ հանգամանքների բերումով գործն ավարտին չէր հասցրել։ Դեպքերի հանգամանքները պարզվում են, միջոցառումներ են ձեռնարկվում գողոնը հայտնաբերելու ուղղությամբ, դեպքերի արդիվ նյութեր են նախապատրաստվում։ Բնապահպանական ոլորտի իրավախախտումները կանխելու և բացահայտելու նպատակով ոստիկանության Լոռու մարզային վարչության Թումանյանի բաժնի և Հայանտար ՊՈԱԿ-ի աշխատակիցները ապրիլի 14-ին իրականացրել են ուժեղացված ծառայություն, մինչ այդ քննարկելով անելիքները։ Բաժնի սպասարկման տարածքում կատարված շրջայցի արդյունքում Թեղուտ գյուղի հանդամասերից մեկում հայտնաբերվեցին ՈՒԱԶ Մագնիշի 2 ավտոմեքենա, որոնք բեռնված էին ընդհանուր 3 խորանարդ մետր փայտանյութով։ Վարորդները, որոնք Թեղուտի բնակիչներ են, բեռի օրինակ անցյունը հավաստող փաստաթղթեր չեն ներկայացրել։ Մեքենաները տեղափոխվել են ոստիկանության Թումանյանի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Նշանակվել է մասնագիտական ստուգում, դեպքերի արդիվ նյութեր են նախապատրաստվում, հանգամանքները պարզվում են։ Տեսագրությունում պատկերված անձինք կասկածվում են գողություն կատարելու մեջ։ Նրանց ինքնության կամ գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Էրեբունու կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։